Նարեկի Իմ Answers-ը, հա, մարդիկ կարող են իրենց հարցերը ուղղել, փաստաբանը փոխանցում է Նարեկին, Նարեկը բանտում նստած, կալանավայրում պատասխանում է գրավոր, եւ հետո իր կինը Լուսինեն այդ ամեն ինչը, հարցերի պատասխանները ձայնագրում է եւ հանրայնացնում է։ Այսինքն՝ մի քիչ ավելի բարդ, մի քիչ ավելի ծանր, մի քիչ ավելի խոչընդոտներով, բայց այնուամենայնիվ, այսպես ասած, կյանքը շարունակում է, ոչ այդքան բնականon, բայց ոնց կարողանում ենք։ Հիմա ես կարծում եմ, որ մենք բոլորի երազանքի վարողները չենք այս հաղորդման, Առավել եւս ինքներս մեր։ Առավել եւս, այո, բայց и тем не менее, Այո, մենք ինչպես ասում են, մենք այստեղ ենք։ И тем не менее, հա, մենք այստեղ ենք, որովհետև կարծում ենք, որ սա մեր քաղաքացիական, բառի սուղ իմաստով քաղաքացիական, այսպես պարտքն է աջակցել ազգային դաշտի գործիչներին, անկախ նրանից ինչքանով ենք մենք համաձայն, ինչքանով ենք անհամաձայն, այս կամ այն դրվագում,